Ֆորտունայի ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես նախ X փառատոնի մասին, այն նպատակ ունի բացահայտել լավագույններին, փառատոնի ներկայացուցիչները անձամբ են եկել ու Մարս կենտրոն Վանաձորում դիտել Դդմուշիկի արկածները մանկական ներկայացումը։ Այն արդեն քանիցս բեմադրվում է Վանաձորի տիկնիկային թատրոնում։ Հյուրերի տպավորությունների մասին կխոսի Անի Հարությունյանը։ Մարս կենտրոնի փոքրիկները եւս մեկ հնարավորություն ունեցան դիտելու Դդմուշիկի արկածները մանկական տիկնիկային ներկայացումը, սակայն ներկայացումն այս անգամ միայն փոքրիկների համար չէր։ Դահլիճում փոքրիկների հետ միասին ներկայացումը դիտելու են եկել X թատերական փառատոնի ժյուրիի անդամներն, ովքեր շրջում են հանրապետության քաղաքներով, դիտում ներկայացումներ, քննարկում եւ լավագույն ներկայացումները արժանացնում մրցանակների։ Այսի նպատակը X փառատոնի շրջանակներում ասել, որ երրորդ այցելությունն է։ Գիմդում եղավ, այստեղ շրջում ենք, նայում ենք, քննարկումներ ենք անում, բավականին հաջողված ներկայացում էր, ես կասեի, ընդունելի երեխաների կողմից զգացվեց, որ բավականին այդպես խանդավառություն եղավ, երևաց, որ լավ խումբ է աշխատել և ներկայանալի ներկայացում էր, իմ կարծիքով։ X փառատոնի ժյուրիի անդամների հետ Վանաձորում էին լրագրողներ, դերասաններ, թատերական գործիչներ, ովքեր բարձր գնահատեցին Մարս կենտրոնի տիկնիկային թատրոնի աշխատանքը։ Այստեղ կան շատ ուղղակի հրաշալի ներկայացումներ եւ ես հիանում եմ ամբողջ ազնակազմով թատրոնի, որ այսպես անձնանվեր աշխատում է, եւ նախորդ ներկայացումներ շատ լավ է, երեք հոզուկներն էին շատ այսպես դրայվով արված ներկայացումներ, եւ սա է շատ հաջող, շատ այսպես ճաշակով, գունեղ, լավ երաժշտական ձևավորումով։ Եթե ամեն ինչ հնարավոր լիներ խոսքերով փոխանցել, ապա թատրոնը, կինոն, երաժշտությունը կարծում չէին լինի։ Ընդհանրապես արվեստը չի սիրում երկրաչափական ձևերից մեկը՝ տափակ։ Բայց սա է տրված Աստծու շնորը, որով հարատևում է պատմությունը, որով մարդը հույս է կապում։ Մշակույթն է, որ բոլոր ժամանակների համար գոյություն ունի ու սերը մատուցում մարդկությանը։ Տիկնիկային թատրոնը հյուրընկալել էր նաև Դդմուշիկի արկածները ստեղծագործության հեղինակին։ 15-ից ավելի հեքիաթների հեղինակը պատմեց Դդմուշիկի արկածները հեքիաթի ստեղծման պատմությունը։ Գաղափարը հիմնական, որ խաբելը լավ բան չի։ Դդմուշիկն էլ ասում, ես գիտեմ, որ սխալ արեցի, բայց հեքիաթը, ինչ ասեմ, խաբելը լավ բան չի, երեխան թող խաբել չսովորի։ Օրեր անց փառատոնը կմոտենա իր տրամաբանական ավարտին և հայտնի կդառնան հաղթող ներկայացումների անունները։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մոլորակը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Եվ այսպես Ծառատունգ Լեռնահովիտ համայնքին հարակից հատվածում նախաձեռնողը Տաշիրի անտարտտեսությունն է։ Գլխավոր խնդիրն այն է, որ տնկինները հետագայում խնամվեն։ Այս հարցում ևս նախաձեռնող կողմը խոստանում է լուրջ ներգրավվածություն ունենալ։ Կարևոր է նաև բնակիչների ակտիվությունը։ Առավել մանրամասն տեսանյութում։ Տաշիրի անտարտտեսության և Հայ անտար պետական ոչ առևտրային կազմակերպության համատեղ միջոցներով, ինչպես նաև պատգամավոր Կարեն Կարապետյանի օժանդակությամբ Տաշիրի անտարտտեսության տարածքում, մասնավորապես Լեռնահովիտ համայնքի հարակից հատվածում 4 տեսակի 1400 ծառ տնկվեց։ Տաշիրի անտարտտեսությունը հետևողական է լինելու այս տնկիների հետագա խնամմանը, պահպանմանը, ինչպես նաև կխնդրեմ մեր բնակչությանը նույնպես այդ բարի գործին իրենց մասնակցությունը ունենան, տնկիների հետագա խնամքին հետևողական լինեն։ Ծառատունքին իրենց մասնակցությունը ունեցան ոչ միայն Տաշիրի անտարտտեսության աշխատակիցները, այլ նաև Լեռնահովիտ համայնքի բնակիչները, հույսով, որ հետագայում յուղի տարածքում խնամված և գեղեցիկ այգի կունենան։ Խնդրում ենք մեր ազգաբնակիչներին, որ ուշադիր լինեն այս բաների համար, ծառնեն տնկիների համար, որ պահպանենք մինչև գոյնը մի աջելը, հետո նոր տենանք ինչ կանի։ Ծառերի հետագա խնամքով կզբաղվի Տաշիրի անտարտտեսությունը։ Անի Հարությունյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ։
Այլ թեմա, Կարապետյանների ընտանիքի կողմից շարունակում են աջակցություն ստանալ զոհված ինծարայողների եւ քաղաքացիական զոհերի ընտանիքներ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավարը այցելությունների շարքը շարունակել է Շիրակի մարզում։ Մանրամասները Շիրակի հանրային հեռուստաընկերության մեր գործընկերների տեսանյութում։ Կիսատ մնացած ճակատագրեր, լուսանկարներ դարձած զինվորներ, նրանք արդեն պատմություն են, հայոց պատմության հերոսական էջերը համալրած հայ քաջեր։ Լինել ապրիլյան պատերազմում զոհված հերոսների ընտանիքի կողքին, լսել պատմությունները մեր օրյա հերոսների մասին, հանդիպել և խոսել նրանց ծնողների հետ։ Տաշիր բարեկորցական հիմնադրամի ներկայացուցիչները նաև ցանկություն ունեն աջակցել այս ընտանիքներին։ Բոլորս իրականում հասկանում ենք, որ այդ օգնությունը սպոպանք չէ, մղիտարություն չէ, զինվորների տնողներին, կանանց, երեխաներին, եսպային, շատ դժվար եմ մղիտարել, ճիշտ է ցավը նաև բոլորինս է, բայց յուրաքանչյուր ընտանիք նաև իր ցավն ունի։ Իմ առաքելությունն է Կարապետյանների ընտանիքի հանձնարարությամբ առաջին հերթին Կարապետյանների ցավակցությունը խոնարհումը փոխանցել ընտանիքներին և հանձնել այն գումարը, որը նաև նպատակ ունի, հաշվանելով, որ այս ընտանիքները կորցրել են կամ իրենց հիմնական կերակրողին, կամ հիմնական աշխատող ձեռքը, կամ են երիտասարդներին, որոնց սպասում էին, որ պետք է վերադառնան նաև օջախ առավել շենացնելու, օջախը ոտքի կանգնեցնելու։ Այն գարունը, որ համալրելու էր ավակ լեյտենանտ Հրաչ Գալստյանի ընտանիքը, խլեց նրան։ Հերոսի մահով ընկած հայրիկին դեռ չծնված փոքրիկը լույս աշխարհ գալուն պես կսկսի ծանոթանալ լուսանկարներով ու նրա մասին պատմություններով։ Հերոս Գյումրեցու ապակա երեխան այն ուժն է, որը ստիպում է ապրել ու պայքարել։ Գոնե առաջնեկին տեսներ, շատ փափագ էր։ Երեխից առաջնեկին սպասում։ Այս բրիտի մանամ համուն է երեխի համար։ Ընդամենը մեկ ամիս առաջ ավակ լեյտենանտ Մերուժան Ստեփանյանը ծրագրում էր ամուսնանալ, նշանածը Շուշիից էր, երջանիկ էր ու ուրախ անսահման։ Այսօր կյանքն այս ընտանիքում գլխի վայր շուր է եկել։ Գարուն Աբգարյանների տուն մենակ եկավ, նրանց զինվոր որդին Տիգրանը ևս ապրիլյան քարորյա պատերազմում նահատակվեց հանուն հայրենիքի, թշնամու 4 տան խոցած 20-ամյա որդուն սակայն շարունակում են սպասել։ Ես էլ չեմ ավելա, ամեն գիշեր իրա հետ եմ, ու այդ կրվի մոմենտները ամեն առավոտ գիշեր էր այս մեջը, ես էլ որ տանգիստեն եղի պատկերացնենք է տանգի մեջ ու սենք իրա հետ կրվինքը թուրքի դեմ, այդ ինքը չէր տար, մեկ ները չէր տար, այդև ես չէր մեկը մերներ է թուրքի դեմը, այդ ռոտերին պաշտպաներ։ Քաջի մահով ընկած ռուսաստանաբնակ 20-ամյա Գևորգ Վարդանյանը Հայաստան էր վերադարձել հայոց բանակում ծառայելու նպատակով։ Թալիշի բարձունքներում հերոսաբար անմահացավ նաև 19-ամյա Վիկտոր Յուզիխովիչը։ Յուրաքանչյուրի մասին խոսելիս Սպոպանկի խոսքերը դառնում են դատարկ ու դեռ բառեր չդարձած ասեղի նման ծակում են կոկորտը։ Քաջ որդուն իր կամքով և մեծ սրտով չի զիջում մայրը։ Ասում է անդադար մտածում է սահմանին կանգնած զինվորների և նրանց ընտանիքների մասին։ Հիմա նրանք շատ անհանգիստ են։ Երկու անգամ ետ են թավել, ինքը երկու ոտիս վիրավոր եղել, երկուսի գիշերն ու մահացել են, պոհին տվետքը վիրավոր, երկու ոտիս վիրավոր չէր կանգնել է, երկու չէ տեսել են գել, երկու տեսնակած են գել է թավել է, տարստիկերում։ Փոխգնդապետ Ալեքսան Արաքելյանի սիրտն Արցախում էր, ուր տեղափոխվել էր ընտանիքի հետ։ Ջեբրայելի երկայնքով ընթացող խուշկու մարտերում փոխգնդապետ Ալեքսան Արաքելյանը մարտնչեց հերոսաբար։ Իմ տղես թողերնի վերջի զովածը, վերջի հերոսը թողերնի,
միմիայն թողնի խաղաղություն։ Ես փողն էլ որ օգտագործվի միայն խաղաղության համար օգտագործվի, ոչ թե որբերի համար օգտագործվի։ Հանուն մեր Արցախի Հայաստանի Հանրապետության համար միմիայն խաղաղություն։ Ես որպես իմ տղես ճիշտ է կործրել եմ, ես ցանկ եմ կործրել, ես հետ չեմ բերել, բայց ձեր մեջն էլ ես հպարտեմ, որ այսպես որտեմ դաստիարակել։ Ինքը կանաց, բայց հետը մեի ծունադե թուրս ճարտեց ու թափեց վար։ Միշտ ճշտամին բացահայտ լայնածավալ հարձակման կանցներ ապրիլի 1-ին մահացու հրազենային վիրավորում ստացավ 20-ամյա Վլադիմիր Մելքոնյանը, երբ Վլադիմիրը զորակոչվեց բանակ, եղբայրը ևս ծառայության մեջ էր, այդպես էլ չհանդիպեցին։ Ազատամարտիկի ընտանիքում ծնված 23-ամյա ավագ լեյտենանտ Աշոտ Շահպայզյանը կրում էր Շուշի ազատագրման համար մղված պայքարում զոհված հերոս Հորիխ Պորանունը։ Ասում էր, եթե զինվորական, ուրեմն առաջին գծում։ Նա այն 18 անհետ կորածների մեջ էր, որոնց մարմինները հայկական կողմին հանձնվեցին կարմիր խաչի միջոցով։ Ջեբրայելում հրոսաբար զոհված Վարդան Թադևոսյանի հարազատները, ծնողները, եղբայրը, եղբորկինը շարունակում են ծառայել հայրենիքին, դիշկերում են, իսկ նրանց չափահաս երկու փոքրիկները դեռ չեն գիտակցում, որ հայրն այլևս չկա։ Միշտ եղել է ամեն, ասենք, ցանկացած գործողությանը առաջին ինքը գնացող, իմ խոսքերս չէ, իրա հենց մարդական ընկերները պատմել են։ 20-ամյա սերժանտ Արման Անդրեասյանը զորացրվելուց հետո նպատակադրվել էր զինվորական կրթություն ստանալ և սպա դառնալ։ «Որտիս կա, մեզ հետ է», ասում է հերոսի հայրը, ցույց տալով Արմանի լուսանկարները և թերթելով հիշողության էջերը։ «Ես քո չեմ ունեցել։ Մա իմ երեխես եմ կողքիս հետ, իմ ժողովրդիս հետ, իմ գյուղացուս, իմ հայ ազգիս հետ, որովհետև ինքը ոչ փախ է, ոչ չէ փախ»։ Արգիշտի Գաբոյան, 23-ամյա կապիտանի վերադարձին սպասում էին հույսով։ Նա անհետ կորած վերջին զինվորականներ ու մասին երկար ժամանակ հնարավոր չէր հստակ տեղեկատվություն ստանալ։ Սպասման անցնող ամեն օրը և հույս էր բերում և հուսահատություն, տղան սակայն տուն չդարձավ։ Նրանց ընտանիքների անդամները գիտակցորեն ընկալել են կատարվածը, սրտի թելադրանքը, սակայն այլ է։ Բոլորին ընդհանուր երկու ապրում է համախմբում՝ անամոք վիշտն ու հավերժական սպասումը։ Կարեջրատուն, որը նշում է գործունեության 5-ամյակը, այս կապակցությամբ տարածքը նոր տեսք ու շունչ է ստացել, իսկ տոնական օրը առանձնացել է նաև հյուրասիրությամբ։ Վաչե Մատինյանն է շարունակում։ 5 տարի առաջ ընկերները որոշեցին Կարեջրատուն բացել և վանաձորցիներին հասանելի դարձնել որակյալ և թարմ կարեջուր։ Այսօր արդեն Կարեջրատունը նշում էր 5-ամյակը։ Տարեդարձի արդիվ Կարեջրատան տնօրինությունը հյուրասիրություն էր կազմակերպել հանցորդների համար։ Տնօրիններից մեկը Լևոն Լամբարյանը նշեց, որ տարեդարձի հետ համընկել է նաև Կարեջրատան վերանորոգումը և երկու իրադարձությունները նշում են միասին։ Այսօր լրանում է մեր Կարեջրատան 5-րդ տարին, որի կապակցությամբ մենք վերանորոգել ենք մեր Կարեջրատունը և դրա արդիվ կազմակերպել ենք հյուրասիրություն։ Լևոն Լամբարյանը նշեց, որ Կարեջրատան բացելու միտքը ընկերների մոտ առաջացել է Կարեջրի սեղանի մոտ, որից հետո համախմբվեցին և ստեղծեցին այն։ Վանաձորում չկար նման որակյալ տիպի Կարեջրատուն և մենք փորձեցինք մեր համակարգացիներին մատուցել որակյալ Կարեջուր։ Կարեջրատան տնօրինությունը վստահեցնում է, որ այստեղ միայն թարմ ու սառը Կարեջուր է, որը ամենակարևորն է հաճախորդի համար։ Բացի Կարեջրից, հաճախորդները կարող են օգտվել Կարեջրի համար նախատեսված բոլոր նախուտեստներից։ Բացի թարմ Կարեջուրը, մենք մեր Կարեջրատանը պատրաստում ենք խեցգետին, որը կատարվում է մեր կողմից անվճար, և ունենք լայն տեսականի ցկներ։ Լևոն Լամբարյանը բոլորին հրավիրում է իրենց Կարեջրատուն գնահատելու իսկական թարմ ու որակյալ Կարեջրի տեսականին։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այս ժամին այսքանը, նոր տեղեկատվությամբ Մոլորակը եթերում կլինի 20:55-ին, մինչ այդ ժամը։